Եթէ կը կարծուի, որ մենք արտասահմանը ապրողներս այլասերած ենք, օտարացած ենք, հայերէն չգործածելնուս համար, զոր օրինակ, հայերէն լեզուն, ան անգամ սխալ է։ Եթէ կը կարծի, որ միայն լեզուով մենք հայ պիտի դառնանք, վայ անոնց։ Գիտէք, ես ինչ քիւրտ հայեր գիտեմ, թրքերէն իսկ չեն գիտեր, հայերէն բառ մը չեն գիտեր, բայց երկրաշարժին, Հայաստանի երկրաշարժին, անչափ չոճուխ մեռաւ ըսելով, բոլոր գիւղ մը, քիւրտ հայ գիւղ մը, որ հայերէն չեն գիտեր, այդ գիշեր անկողին մտած են իրենց տիկիններով եւ նոր զաւակներ հասցուցած։ Իմ կնոջս հայրիկին գիւղն է ասիկա, որը հիմա Բելգիկայի մէջ են անոնք, հայերէն չէին գիտեր։ Այդ գիշեր երկրաշարժը տեսան, լացին եւ այն գիշեր բոլորը միասին իրենց բնիկներով անկողին մտան։ Ըսին, մենք դրամով կրնանք օգնել, մենք դեղ կրնանք ղրկել, ապրանք կրնանք ղրկել, բայց առաջ մենք ուրիշ բան մը պէտք է ընենք, ըսին, եւ զաւակներ տան։ Հայերէն չի գիտեր աս մարդը, բան չի գիտեր, հայկական արուեստ չի գիտեր, երաժշտութիւն չի գիտեր։ Հայ չէ աս մարդը։ Սցենարը ե՞րբ ես տալիս։